եկեղեցի, որպես իսեմ եկեղեցի եւ թամ եւ ցանկը շարունակեմ ինչպես կուզեմ, կան իսկապես փոփոխության կարոտում է եւ Աստված այսօր գուկա մեր դուներում մեջ մեր սիրտերը մտնա եւ այդ փոփոխությունը իրականացնի։ Հանուն հոր եւ օրթո եւ հոգուին սրբո ամեն։ Բաքի 5-րդ թանգարանի մեջ ենք, 5-րդ շաբաթվա մեջ սիրելիներ, որ գոչվի անիրավ թադավորի գիրագի։ Եվ ինչպես Բաքը սկսած ադելը բարեգենթանի գիրագին տեսանք, որ ավետարանը մեզի պատվիրեր ողորմություն, բահ եւ աղոթքով անցներ հատկապես այս շրջանը, եւ բոլոր գիրագիներու մեջ կտեսնանք, որ աղոթքը գարմիր թելի պես կանցնի բոլոր առակներու մեջ են։ Մենք տեսանք փոր բարեգենթանին, որ ինչպես մարդը գքալեր Աստուծո հետ, այսինքն գխոսեր իրեն, մշտական աղոթքի մեջ էր։ Արդակսման մենք տեսանք, երբ որ չհնազանդեցավ մարդը եւ գինը, Աստված ինքը խոսեցավ մարդու հետ ասելով. Աթամ, ուր ես, ինչու բախկվել ես։ Անարագի մեջ տեսանք, որ աղոթքը եղավ նաեւ զղջում, ասավ երթան, որս ասեմ հայր, մեղ գործեցի քու եւ երկնքի առջեւ, ներե ինձ, ընդունե ինձ։ Եվ դնդեսի մեջ ալ գտեսնանք, որ չնայած որ իր հարստությունը չէ, բայց իր դիրոջ անունով ողորմություն գնե, գները մարդոց բարբարքերը, եւ ադին ու այդ աղոթքի ձև մնե, ադոր համար դերը կովապանե անոր հնարամդությունը։ Ես այսօրվա գիրագին, սիրելիներ, թադավորի գիրագին է, միջև թադավորի գիրագին խոսիլը, որ իր աշակերտներում գսե անդադար աղոթեցեք, ավետարանը կպատմե, որ կհարցնեին, թե ինչ է Աստծո արքայությունը, երբ պիտի գա, հատկապես այս ժամանակները, մարդիկ կգարձեն, որ վերջին օրերն է, երբ պիտի գա արքայությունը, գտնալ Աստծուն կամ նշաններն են, եւ Քրիստոս այսօր կպատասխանի ավետարանի մեջ, ասա, որ հրեաներուն, ասա, որ դուրս են չէ Աստծո արքայության կալուստը, այլ ներսեն է, բայց պիտի լա դիգա հանկարծակի օրեն։ Եվ Ադամերը նմանցուց Նոյի եւ Հովտի օրերում գսե, որ ինչպես մենք այսօր, այնադենալ մարդիկ շատ զբաղ էին, գին գառնեին, ամուսին գառնեին, խրախճանքի մեջ էին, շենքեր գշինեին, առևտուր գնեին եւ այլն եւ այլն, այսինքն նորեն ու նորեն մարդիկ ժամանակ չունեին Աստծո մասին, եւ ահա վրա հասավ Նոյի ադեն ճղերերը, Հովտի ադեն Սոդոմի եւ Կոմորի գործանումը։ Եվ ասի շատ մեր օրերում կնմանի, սիրելիներ, այսօր մեր աշխարհը, մեր իրականությունը լեցում է զբաղվածությամբ եւ շատ ադեն զվարճանքի զբաղվածությամբ, հա, մարդոց կյանքերը միշտ կարծես թե վասկի մեջ է, թե ներքնաբես, թե արտաքնաբես, այս Facebook-յան իրականությունները, Netflix-ները ամբողջ զվարճանքի աս ինդասթրին, որ մարդոց մշտապես զբաղեցնեն, որպեսի իրենց մեջ դուրս լան, այլ ոչ թե իրենց մեջ ներս, ու Քրիստոսի խոստացած արքայությունը։ Եվ վերջը առաքյալներուն գսե, որ անցանցույթ աղոթեցեք, որովհետև չեք գիտեր ժամը եւ օրը։ Եվ այդ է, որ կպատմե թադավորի արագի մասին։ Ուրեմն քաղաքի մեջ կլա անիրավ թադավորը, մեկը, որ գսե ավետարանը մարդուց մեջ չեր ամչնար եւ Աստուծո մեջ չեր վախնար։ Եվ այրիգին մգուկա միշտ դուրը գզարմե թադավորին ասելով, պարոն թադավորին, թադս տես, քանի որ իմ հանդեպ անարդարություն եղած է։ Եվ գիտեք, չմոռնանք, միջին արևելքի մեջ թադավորները ոչ գործի ժամ ունեին, ամեն գործ շատ ադեն գաշարքով գնեին, եւ ահա իր առջեմ գեցած այրիգինը, այրի այսինքն ամուսին չունի, հարստություն չունի, մեջ շրջանակ ազդեցիկ մարդիկ չունի իր շուրջը, եւ եկած է թադավորին, թադավորը շամը չունի իր մեջ, այսպես ասած վաստատ չի գա մեջը, որ գործը տեսնե, բանի մծառը է, բայց գինը ուներ զորավոր զենքը, անդադար, անցանցույթ համառությամբ երթալու դուրը զարնելու, արդու երթար գսեին հոշ չէ, կեսօրին գուկար, կեսօրին գսեին հոշ չէ, գիշերը գուկար, եւ վերջը վերջով թադավորը կցանցանա ասելով, թերևս Աստծուս մեջ չեմ վախնար, մարդուս միալ չեմ ամչնար, բայց որպեսի գլուխս ազատվի, այս կինը չերթակ է,
դեստամ այսօր տադը, որպեսի գլուխս հանդարտվի, եւ վերջը վերջո գտեսնա։ Եվ Աստված Հիսուսի վերանով գսե խոսքեր ավետարանի մեջ, որ լսեցեք ինչ կսե անա այս տադավորը։ Ինքը իր գլուխը ազատելու համար տադը տեսա։ Միթե Աստված չլինի տեսնա ձեր արդար աղաղակները, ձեր աղոտները, չպիտի լսե, երբ որ անսանցույթ իր դուրը զարմեք։ Եվ այս առագի մեջ, սիրելիներ, թադավորը ոչ թե Աստուծո գնմանի կամ Աստված չէ առագի մեջ թադավորը, այլ Հիսուս կպաղտադե, որ եթե այս մարդը անիրավ էր, տեսավ վերջը վերջով տադը, որչապ ևս Աստված իր ընդրյալնելու համար կլինի տեսնա։ Եվ աղոթքի շարունակությունը, առագի շարունակությունը կտեսնանք, որ Քրիստոս կսորվեցնե անդադար աղոթելու քովը, ինչ սրտով պետք է աղոթե, և կպատմե Փարիսեցիի և Մաքսավորի հայտնի առագը։ Եվ գսե, որ ինչպես Փարիսեցին մեծ երկարակուսներ ակած լաջարի առջև գեցած գաղոթեր, և կարծես ինքը իրեն գաղոթե, ոչ թե Աստուծո, ասելով, որ դեր ինչ լավ է, որ աս Փարիսեցի մեջ չեմ, քո ավազակ կողցով չեմ, այլ բահ կբայեմ, եկեղեցին նվեր կուտամ, ոչ մեկ մեջ չեմ կողանար, և այլը, և այլը։ Այն ինչ դաջարի վերջը գեցած, Մաքսավորը իր սիրտը գծեց էր, խոնարհաբար, գսե ավետարան անգամ վերջ էր աներ աչքերը Աստծուն նայելու, գսե դեր ները ինձ ի մեղավորիս։ Որտեն Մաքսավորը գիտեր, որ Աստված փամը չիգա, որ չգիտնա, իրեն կմնա ընդունելու Աստծո զորությունը և խոստովանելու իր մեղավորությունը։ Աղոթքը պետք է լինի խոնարհաբար, սիրելիներ, և կդրված սրտով, ճմրված սրտով, և ոչ թե շատ բարերով կամ մեծ-մեծ բարերով։ Եպիսկոպոսը կճանապարհորդի Հունաստանի ձովին վրա, այսպես ասած, և նավը գավելվի և գղզիմը գինան, երբ ինքը և սարգավակներն ու քահանաները գղզիի մեջ կհայտնվին, կտեսնան երեք մարդիկ, մենագյացներ, որ հոն գաբրին պզդի գյուղագիմը մեջ, և կսե եպիսկոպոսը, ով եք դուք, ինչ կնեք հոս, մարդիկը կսեն, մենք մարդիկ ենք հոս կյանքերիս Աստուծո դվազենք, և շատ բան չեն գներ, Աստված կփառավորենք։ Եվ իր սովուսը գսեն, ասեք ինձ, ինչպես կաղոցեք դուք հոս։ Գսե, շատ բարեր չունինք, սրբազան հայր, գսե, վեր գնայինք Սուրբ Երրորդության, գսեինք, երեք դուք եք, երեք մենք ենք, մեզի ողորմեցեք։ Եվ Եպիսկոպոսը կզարմանա, գսե, չլար զավակս, գսե, պետք է նախ խաչագրքվինք, հայր մերսեք, Տեր ողորմյասեք, ասին չի երկենք, անին չի երկենք։ Երեք ընկերները գշվարին, գսեն, արդյոք մեր աղոթքը աշխարհ ժամանակ սխալ ձևով եղած է։ Քանի որ մնալեն հետո Եպիսկոպոսի նավը գշտկվի և ճամփակ ելել է, և երբ որ նավը բավական հեռացած էր ափեն, կտեսնա, որ այս երեք եղբայրներեն մեկը ջուրի վրա վազելով գուկա դեպի Եպիսկոպոսը, որալով սրբազան հայր, սրբազան հայր, գեցիր գսե, մորցանք, հայրների երկրորդ տողը ինչպես էր, սրբազանը զարմացած գսե, մորցեք ինչ որ ասած եմ, քացեք, դուք ձեր կիցած ձևով աղոթեցեք։ Այսինքն մարդոց երեք խոսքը, որ երեք դուք եք, երեք մենք, ավելի մեծ տեղ կդած են, քան սրբազանի ամբողջ տված ուղությունները, որը երկար և քերեցիկ բարերով աղոթքի մասին էր։ Եվ ավետարանի մեջ, սիրելիներ, հատկապես կխոսի հարադեգության մասին աղոթքի։ Այսօր բանը չի գա, որ մենք լրջորեն ուզենք և առանց հարադեգության գրնանք ընել։ Մեկը չի գրնար, հա, երբ որ անգամ գեղեցիկ մարմին ուզե, պետք է հարադեգ մարզանք ընել։ Եվ որ այս երկիր գուկանք նոր լեզուվից սորվինք, չենք գրնար օրմը դասի երթալ, օրմը չերթալ, և ասել մենք ֆրանսերեն գիտենք։ Եվ երբ որ ընդհանրապես մեգումը հետ հարաբերություն, հա գսենք բարեկամս է, ընկերս է, գապ պիտի պահենք, պետք է հարադեգության մեջ ընդնանք, որտեղ հարադեգության մեջ է, որ մենք կճանչնանք։ Եվ Աստվածալ հարադեգ զրույց կուզե մեզ մեր,
Եվ իր զրույց է հարաբերությունը ոչ թե նյութական խնդրանքի, այլ իր հետ լալու համար է։ Եվ ընդհանրապես իրեն ինչ որ շուտ կստանանք, արժեքը չեն կիմնար։ Եթե բզդիկս հեծիկ ուզեր, եւ առաջին խոսքին ես հեծիկի իրեն նվեր դամ, աշուշտ մեկ շաբաթ մեջ պիտի ցանցանա։ Բայց երբ որ իրեն ասեմ, ասինչնես պիտի ստանաս, ասինչը հաջողից, դասը լավ սորվիս, պարտականությունները դնես, եղբորը քույրիկի թարգես, կգիտնա, որ իր ստացվածի մեջ թե սպասում գա, եւ թե երբ որ գարնե իր նվերը, մեծ փառք կունա։ Եվ արդյոք առաջինն է Աստված մեր աղոթներու մեջ, օգնության աղբյուրը արդյոք դերն է, քան ինչպես շատերը գսեն, աղոթք մնեմ, կարծես ամեն բան փորձել է չաշխատեր, հիմա աղոթք մնեմ ասելով։ Աստված պետք է մեր առաջին ընդրությունը լա հարաբերության մեջ։ Չնմանինք անհրեա մեծարուստին, որ աղոթքի կգնա գսե, մեր Աստված, 100,000 դոլարի պետք ունիմ, եթե չվրգես, Ամերիկայի բարեկամիս պիտի հեռացայնեմ։ Այդ հարաբերությունը չուզեր Աստված մեզ մեջ։ Կուզեր մեր առաջին եւ վերջին եւ ընթացիկ ընդրությունը մշտապես ինքը լինա։ Եվ մենքալ ճանք պիտի թափենք աղոթքի մեջ, հատկապես այսօր մարդոցս ուղեղը շատ կռմբագոծվի սոշիալ միդիաներով, նոթիֆիքեյշններով, ասի հոն ճամփորդեց, անի լայֆ ելավ, անոր հագուստ, անոր հաշնիքը, մարենք, մարենք մեր գործիքները, հանձնվինք Աստուծո, չէ որ վերջի վերջա ամեն ինչ այսօր տեսար, վաղը պիտի մոռնաս, բայց Աստուծո հետ դիտա շինած հարաբերությունը, երբ որ ջանքով գնա, երբ որ գարելի գնես Աստուծո հետ դնալու, Աստված գործնե, եւ ինչպես Քրիստոս սկսե, գսե ես եւ հայրս կուգանք եւ իր մեջ կգտնանք։ Եվ ինչու՞ մեր աղոթները չեն լսվի իրենի մեջ։ Շատերը գսեն, դեր այլ գաղոթեմ, գաղոթեմ, շապատը 5 օր եւ աղոթքս չի լսվի։ Կարծես շապատավերջնալ ով արել է մարդը, եւ ես գսեմ, ամբողջ կյանքդ կրնալ ավրած ես Աստուծո հերոս։ Ինչպես կրնաս 5 օրով այդ հարաբերությունը շինել։ Նայ շուրջը, փամը գա որ 5 օրով գնա, փամը չի գա որ 5 օրով գնա։ Բայց կարևոր է, մեր աղոթները երբ որ չի լսվի, քննենք հետեւյալը։ Առաջինը թե ինչպես է մեր հարաբերությունը մարդոց հետ, մեր շուրջիներու հետ։ Որովհետև եթե մենք մեր շուրջիներու հետ հանդեպ ողորմած չենք, պետք է հիշենք, որ ամենքս գսինենք մեկումը կամ չենք սիրել, Աստուծո զավակներն են։ Ես չեմ գրնալ երեխայիս ասել, որ ամեն բարդականությունները դրե, ես քեզի ուզածդ կուտամ։ Այդ եթե ամեն բարդականությունները քո իր եղբորը եւ քրոջը չսիրե, հարգանքը չտանե, անշուշտ չի ստանա իր ուզածը, որովհետեւ ինչպես Աբետարանը գսե, սերն է լրում ամեն ինչի, պետք է սիրով ընել բոլորի հանդեպ։ Երկրորդ թե ինչ շարժարիքներով, ինչ մոտիվներով գաղութենք, ինչի համար գաղութենք, հա։ Հակոբոս առաքյալը գսե, որ գխնցեք, բայց չէ կստանա, քանզի չարանը դորեն գխնցեք, որպեսի ծառայեցնել ձեր հաջույքներու համար։ Հա, մեծ դուն կուզեմ, հաջողություն կուզեմ, շատերը գսեն գաղութեն, որ զավակներս հաջողը լան։ Եվ դժբախտաբար շատ ժամանակ այդ հաջողը միայն գործի, եգամուդի, լավ օթոյի եւ լավ դունի մեջ է, բայց կսեք քննեցեք ձեր շարժարիքները Հակոբոս առաքյալը։ Արդյոք այդ գործի բարձրացումը, որ գուզես, իգոտ անձդ լեցնելու համար է, թե իսկապես գուզես այդ գործով Աստված փառավորել։ Արդյոք այդ նյութական հարստությունը, որ գուզես, վերջը վերջո անձդ հպարտացնելու, ուրիշները ցցնելու եւ մրցումի մեջ լալու համար է, կամ իսկապես կաղոթես, որ Աստծո ողորմությամբ լա եւ հարստություն տա իրեն ծառայեցնել։ Եվ վերջապես պետք է մեր ապրելակերպը քննենք, սիրելիներ, ինչպես կապենք մեր կյանքը։ Եթե մեր ամբողջ կյանքը լեցուն է աղբով, հոն լույս չի ծագիր, այսինքն եթե ամբողջ մեր գիտակցությունը լեցված է միայն նյութականով եւ աշխարհով, Աստված հոն չի գրնական, որտեղ դունիմը պես է, եթե կգարուցենք, Աստված կուգա։ Մեր կյանքը եւ մեր ապրելակերպը պետք է քննենք։ Եթե գլուխս եւ կյանքս միշտ ուրիշներով, ուրիշ բաներով լեցում է, չպիտի լա Աստծո կամքս իրենի մեջ։
Այլ եթե ես կուզեմ, որ իմ գիրակի օրվա աղոթքը դնթու, աղոթքս ընդունելի լա, պետք է շաբաթ գիշեր մնա եւ ամբողջ շաբաթ ես հարաբերություն հասնեմ, հաստատեմ Աստծոյին, քանի որ Աստված հրաշք չէ, մաժիկ չէ, որ ասան կրեն կարողանա, այլ իրապես հարաբերություն կբահանջեմ ես մեն։ Եվ գսե արագած գիրքը, Աստված հերույի ամբարիշներ են, բայց արդարներու աղոթքը մնիկներ են։ Արդում մնանք աղոթքի մեջ, սիրելիներ, հատկապես այս օրերում, ամբողջ աշխարհի համար աղոթենք եւ հատկապես անձնապես մեր հոգի համար աղոթենք եւ հարց տանք, ուր ենք մենք Աստուծո հարաբերության մեջ։ Քննենք մեր հարաբերությունները մարդոց հետ, քննենք մեր աղոթքի շարժառիթները եւ վերադեսության ենթարկենք մեր ապրելակերպը եւ Աստված թողոշնի ամենուս հավիդյանս հավիդենք։